Բարի լույս, սիրելի ընկերներ, բարի լույս, ես այս պայդրությամբ Հայաստանի հանրային ռադիոյից եմ ձեզ միացել, իմ անունը Անահիտ Գևորքյանն է, և ես հաջողության նոտա հաղորդման հյուրն եմ այսօր, իսկ մնացածը կհանձնեմ Տիգրան Հարությունյանին, խնդրեմ. Շնորհակալ եմ, բարի գալուստ հանրային ռադիոյի ուղիղ եթեր, ես առանձնակի ջերմությամբ եմ ողջունում մեր ընկերներին, իսկ ընկերներին նաև հետաքրքիր է, թե այս անգամ ով է բացել հաղորդումը, և ով է մեր հյուրը, և ում հաջողության նոտան ենք մենք բացահայտելու։ Ասեմ, որ մեզ սպասում է բավականաչափ այսպես բազմաժանր զրույց, տարբեր ուղղություններով, ինչու, որովհետև բավականին նշել այն ասպարեզները, որոնց հետ աշխատում է կամ շարունակում է աշխատել իմ հյուրը, կարծում արդեն պատկերը կամբողջանա, նախ մասնակցությամբ դաշնակահար է, երաժիշտ է իմ հյուրը, այնուհետև թարգմանչական, այսպես լեզուների աշխարհը նրան կլանել, 4 թե 5 լեզվի է տիրապետում։ Հա, 4։ Այդ թվում նաև չինարեն և կորեերեն, տեսեք, սա շատ կարևոր։ Կարծում եմ կորեերենը, որպեսզի այդքան ճիշտ ասեմ ինֆորմացիա։ Այնինչ մեզ համար, ինչպես ասում են չինական այբուբենը, ձեզ համար մեկի փոխարեն 2-ը։ Դե իսկ ներկայումս իմ հյուրը մարդկային ռեսուրսների կառավարման ասպարեզում է ընկերություններից մեկում, ես կարող եմ իդեպ հիմա ներկայացնել մարդկային ռեսուրսների կառավարման բաժնի ղեկավար եւ գործառույթների ավագ մասնագետ Data Foundry տեղեկատվական տեխնոլոգիաների միջազգային կազմակերպությունում, ինչպես շատ երկար։ Այո, երկար։ Եվ այն ամենը, ինչ հիմա հանչեցրեցի, կարելի ասել ոչ մի կապ չուներ քիչ առաջ ասվածի հետ, երաժշտության եւ լեզուները գուցե եւ բնականաբար։ Հասկանաք, ինչպեսին էր ճանապարհը, իսկ ես ասեմ, որ ճանապարհը գալիս է ծննդավայրից, հարազատ քաղաքից, Ջերմուկից, մեր հայրենիքի մակրամակուր գեղատեսիլ անկյուններից մեկից, եւ ով չի խմել Ջերմուկի հայտնի ջուրը, բուժիչ։ Այո։ Ջուրը ինչ ուշեր են ձեզ կապում հարազատ քաղաքի հետ։ Ցավոք, բազմազբաղ գրաֆիկի արդյունքում չեմ կարողանում շատ հաճախ լինել Ջերմուկում, բայց հուշերը շատ լավն են, որովհետև մանկության լավ վառ պահերը Ջերմուկում են եղել, եւ միջնակարգ դպրոցը, երաժշտական դպրոցը, իհարկե հետո արդեն այնպես ստացվեց, որ հայրս գնաց Ռուսաստան աշխատանքի, արտագն աշխատանքի, եւ բնականաբար մենք արդեն դրանից հետո պետք է միանայինք իրեն։ Շատ եմ վայելում, շատ եմ սիրում Ջերմուկը, երբ որ գնում գալիս եք կապ կա, թե չեք։ Չէ, հարազատներս այնտեղ են, բայց կապը այսպես օնլայն տարբերակով է, բայց ամեն անգամ պլանավորումից հետո ասում եմ, այս տարի, մյուս տարի, այս տարի, մի քանի տարիներ արդեն անցել են։ Չշնչել Ջերմուկի օդը, մաքուր օդը, եւ չխմել այդ անուշամ ջրերը, կարծում եմ աններելի է։ Այո, այո։ Պետք է անպայման ժամանակ գտնել։ Սկսել սկուղեմ։ Ճանապարհը ձեզ տարավ հերավոր Վլադիվոստոք, Ռուսաստանի Դաշնություն, ընտանյոք հանդերձ, ինչպես հասկացա, հա, ծնողներդ միասին։ Այո։ Ստիպված էիք։ Հայրս այնտեղ էր աշխատում մի քանի տարիներ, հետո ինֆլյացիա լինելու պատճառով այնպես է, որ չկարողացավ վերադառնալ, որոշում կայացվեց, որ մենք պետք է գնանք, իսկ ինձնից երկրորդ եղբայրս որոշում կայացրեց, որ չէ, մնում է Հայաստանում ծառայելու, եւ նույնը նա չի գա, ու մայրս, ես, փոքր եղբայրս տեղափոխվեցինք Ռուսաստան։ Ու իդեպ հետաքրքիր էր, որ 99 թվականի հոկտեմբերի 27-ին են գնացել, ու այդ դեպքերը հիշում եմ, իհարկե տոմսը վաղուց էր գնված, բայց այդպես եղավ, սրտներումս թողելով այն ամեն ինչ, որ Հայաստանի հետ կապված էր, ու այդ ժամանակահատվածը բավականին բարդ էր, ասենք հիմա, երբ որ երկրից երկիր ենք տեղափոխվում, բավականին հեշտ է, որովհետև համատաբար հեշտ է, օնլայն տարբերակով հարազատների հետ խոսալը կա, իսկ այն ժամանակ հիշում եմ, որ նամակ էին գրում, երկար ժամանակ սպասում մենք, որ պետք է պապիկից, տատիկից, հարազատից նամակը լինի, ու հատկապես եղբորիցս, որ ինքը բանակում եղնիկներ մեր այդ ժամանակ ծառայում։ Համացանց չկար այդ տարիներին, ես հիշում։ Չէ, այդ տարիներին չի եղել, ու ասեմ, շատ հուզիչ է, երբ որ ասենք իմ պապիկի նամակներ գալիս ինձ, այդ ժամանակ պետք է որ 79 գրեթե 80-ին մոտ լիներ, ու ամեն անգամ ինքը այս բարերով էր քաջալերում նամակի մեջ, որ Անահիտը ոնց է, ինչ է անում, լեզուները, քանի լեզու է սովորել, ու ուրախ կլինեի իհարկե, որ իրենց ծերության ժամանակ տեսներ, ասենք ինչերի ենք ուր են գնում, ինչ են անում, որտեվ իրենց երազանքի մասն ենք մենք։ Դպրոցն ավարտել էիք արդեն, եւ ժամանակներ կողմնորոշվել ճանապարհը շարունակելու, եւ բնական է բուհական կրթությունը արդեն պիտի ստանայիք հայրենիքից հեռու Ռուսաստանի Դաշնությունում, ընտրեցիք երաժշտության ասպարեզը։ Անկեղծ ասած, դա իմ ընտրությունը չէր, որովհետև երաժշտական դպրոց էի գնացել, շատ լավ էր, համերգների մասնակցում էի, մրցույթների մասնակցում էի, առաջին տեղեր եւ այլ եւ այլ, բայց իմ սրտում ես ինքս ուզում էի լինել մանկաբարձ, ինձ համար նոր կյանք բռնելը, նոր կյանքի հետ գործ ունենալը, դա այն երազանքներից ամենավերին բաներից մեկն էր, բայց ցավոք մենք ցուրտ ու տարիների սերունդ ենք, չնայած ես նաեւ ուրախ եմ, որ այդ սերունդը լինելով մենք լավ թրծվել ենք։ Մեզ համար հիմա դժվարության միջով անցնելը
սենց մեկից մեկ կոփվեցինք։ Կոփվել ենք, այո, կոփվել ենք։ Իհարկե չենք ուզի նույնից կրկնվել, բայց ասել ես ինչ է, որ համենայն դեպս այդ տարիները մեզ ուժ են տվել, մենք ավացել ենք դրան, այո, դրա միջով անցնել։ Եվ այնպես ստացվեց, որ քանի որ արդեն տեղափոխվեցինք Ռուսաստան ընտանիքով ու կոպիտ ասած դաշնամուրն էր արդեն ձեռքիցս գալի, քանի որ ես արդեն ռուսաց լեզու չէի պարապել, ինչ որ պետական ընդեղ ուրիշ քննություններ կամ ուրիշ տեղեր գնալու համար, ստացվեց այդ տարբերակը ու ընդունվեցի, ամաճար ընդունվեցի Հեռավոր Արևելյան արվեստի ակադեմիան, այսինքն կոնսերվատորիան։ Այսինքն ինչ որ բան չուզելով հոգու խորքում, կարելի ասել այդպես։ Չուզելով չէ, ուղղակի կուզեի, որ բժշկուհի լինեի, բայց քանի որ դա ստացվեց ու այդ պահի դրությամբ իմ ծնողների մաքսիմալ նվիրումն ու մաքսիմալ հնարավորություններն էին իրանք դա անում, ես չէի կարող ուզեի կամ չուզեի։ Ես ուրախ եմ, որ դաշնակահար եմ, որովհետև դաշնակահար լինելը նաև լեզուների ուսուցման ընթացքում է ինձ բավականաչափ օգնել, ասենք չինարենի մասին, որ նշեցիք, ինձ համար շատ հեշտ է չինարենը տրվում, որովհետև չինարենում կա 4 տոն, ու ես որպես երաժիշտ ես բռնում եմ այդ 4 տոներ, ինձ համար բավականին դա հեշտ է ընկալել։ Մի փոքր զարմացրեց ինձ այդ միտքը, այսինքն լեզու սովորելու հարցում փաստորեն երաժշտությունը դասականը օգնել է չինարենի հարցում։ Այո, այո, երաժշտությունը թերապես լեզուների ուսուցման հարցում, որովհետև դա անկալում ես որպես երաժշտություն։ Ատակրքիր մոտեցում եմ, պիտի ասեմ։ Ինչպեսին են առհասարակ ուսանողական տարիները արդեն Ռուսաստանյան Դաշնությունում, Վլադիվոստոկում հայեր կային, կարծում կլինի։ Հայեր այդ ժամանակ քիչ էին, որովհետև հայրս գրեթե եզակիներից էր, ով այդպես ռիսկային քայլեր արել ամբողջ ընտանիքին կանչել, որովհետև բավականաչափ հեռու է, ասենք, բավականին հեռու։ Ավելի մոտ քաղաքներ էին, չէ՞, հայերը գնում այդ տարիներին։ Այո, Սոչի, Եկատերինբուրգ, ասենք Մոսկվա, բայց մեր Ռոստով, այո, բայց մեր պարագայում բավականին մենք եզակիներից էինք, ու հետո իհարկե դրանից հետո ավելի շատ ընտանիքներ են տեղ առաջացա, ավելացան, գնացին, բայց հատկանշական է, որ Վլադիվոստոկի ուսանողական կյանքը նույնպես ինձ կոփել է, որովհետև լեզվի խնդիր կար, բնականաբար, իհարկե ես լավ խոսում եմ ռուսերեն, բայց դա կենցաղային ռուսերենն էր, իսկ համասարանի համար, ասենք եթե փիլիսոփայություն պետք է անցնեի, մի հատ զավեշտալի դեպք պատմեմ, երբ որ մեր քաղաքականության դասախոսը պատմել էր էվոլյուցիայի մասին, իսկ ես որպես ասենք Հայաստանից գնացել եմ, դեռ էվոլյուցիան, ռևոլյուցիան չգիտեմ, ես ամբողջ թեման գրել եմ ռևոլյուցիայի մասին, եւ գրադարանում գիրք ենք մանգալի ռևոլյուցիայի մասին, այնինչ էվոլյուցիայի մասին էր եղել։ Այսինքն այդ ընթացքում բավականին տարբերակներ են եղել ու հետաքրքիրն այն էր, որ մեր կուրսից մի աղջիկ կար, չգիտես ինչի, ինձ անթադ չորն այդ ձևով չորնի էր բանում, չինասպիտակ մաշկուն էի, ասենք, չգիտեմ ինչի, ու այդ տարիների, եթե հիշեք, դիվուշկի բուվայոտ ռազնը, չորնը բելը, կրասնը, ու այդ չորնի ժամանակ ինք ինձ չորնի պահով էր անում, ու հետաքրքիրն այն էր, որ տարվա վերջ քնությունը վերջ, որ տարեկան քնությունները հանձնում էինք, ինքը ռուսաց լեզվի քնությունից դուրս մնաց, ռուսը ռուսաց լեզվի քնությունից դուրս մնաց, ես գերազանց էի հանձնել ու ես մնացի, ու ընկերունիցս մեկը մի անգամից ակնարկեց, ասեց հետաքրքիր է, ինքը այդ արտահայտություններ անում, բայց ինքը դուրս մնաց։ Այսինքն ինձ այդ դժվարությունները, դժվարությունների տարիները, ուսանողական տարիները կոփել են նրանում, որ դժվարությունը ուղղակի չպետք է ընդունել վերջ ու վсё, կներեք այդ վсё բառը օգտագործել համար։ Ես նույնիսկ բառերի հետ եմ սիրում խաղանել, ես ասում եմ դ դժվարությունը կարելի է փոխել դ դյուրին վերաբերմունքի, այսինքն դերի տարբերությունն է, ուզում ես դու դժվարությունը կանել թե դյուրին, որովհետև եթե դժվարության լուծումը չտաս, մենք դժվարությունից չենք հետ կանգնելու, որովհետև ոչ մեկին այս աշխարհում սերտիֆիկատ չի տրված ազատ հեշտ կյանքի, հեշտ կյանքի սերտիֆիկատ չունենք ոչ մեկս։ Անի, տեսեք, երեք խմբի կարելի է բաժանել այ դժվարության կապված մարդկանց մոտեցումները։ Առաջին տարբերակը, երբ մարդ փորձում է պայքարել այդ բարի դեմ, դժվարություն կոչված այդ եզրույթի դեմ։ Երկրորդ տարբերակը, երբ մարդ ընդհանրապես անտեսում է այդ դժվարություն կա, չկա իր կյանքում միևնույն է իր համար, որտեվ նա գուցե ծուլանում է, հա, պայքարելու հարցում, եւ երրորդ տարբերակը պայքարել ժպիտով։ Դուք այդ երեք խմբերից ո՞ր մեկին եք ասում։ Ես երրորդին, բայց ես չեմ փորձում պայքարել, որովհետև ինչի համար, որովհետև չեմ ուզում ինչ-որ սուպերմենի տարբերակով բացատրել, բայց դժվարության լուծումը կարելի է գտնել։ Մենք ուղեղ ունենք բարձրալից տրված, ու մենք կարող ենք անլիմիտ անսահմանափակ դա օգտագործել։ Այսինքն, եթե մենք ամեն անգամ խնդրից ուզենանք փախչենք, առանց խնդրի վայր այս աշխարհում չկա։ Մենք ուղղակի այդ խնդրին լուծում պետք է տանք։ Եթե որ արդեն ամեն խնդրի լուծում ենք տալի, խնդիրը ինքը չի դառնում ես համար խնդիր, դժվարություն, պանիկա, խուճապ։ Մեզ համար այն դառնում է ուղղակի կա անգլերեն ասած մի հատ task, մի հատ նախագիծը տրված, ուղղակի նախագիծը պետք է լուծել, վերջում աշխատավարձ ստանալ, ուրախանալ ու վերջ։
պայքարի տարբերակներից մեկը, լուսման տարբերակներից մեկը որն է, դա կրթությունն է, դա աշխատանքն է, ինքնազարգացումն է, ձեր պարագայում որն է։ Բոլորը կրթություն, ես մինչև հիմա այս պայդրությամբ, ես մարդկային ռեսուրսների կառավարման բաժնի ղեկավար եմ, սակայն այս պայդրությամբ փետրվարի 3-ին պետք է մասնագիտական ամենաբարձր սերտիֆիկացիայի քննությունը տամ, ես դեռ շարունակում եմ սովորել ու ես կարծում եմ, թե 90-ել 80-ել բարձրյալը ցանկանա այդքան ապրեմ, ես սիրում եմ սովորել, որովհետև դա է, որ մեր ուղեղը թարմ է պահում, դա է, որ մեզ ճկուն է դարձնում իրավիճակներում լուծում առաջարկելու, օրինակ մենք բազում տարբերակներ ենք ունեցել հենց գյուղերում էլ զարգացման այդ ընթացքում, որ պետք է եղել, ես ծնկել եմ ու կարողացել եմ, կներեք, չգիտեմ, պտուտակը պտտացնել կամ ինչ որ, ասենք, այս բարերով օգտագործեմ, շիստիգրանին հանել եմ, սկսել եմ պտտացնել, իրավիճակը փրկել եմ, որովհետև այդ պահին ուրիշ տարբերակ չկար։ Դա նրանից է, որ շարունակաբար պետք է ճկուն մոտեցում ունենանք, պետք է կարողանանք շարունակաբար ինքնակրթվել, կրթությունը մեր ամենաառաջիններից է, ամենա։ Եվ այս պատերազմից հետո ես ինքս ինձ մեղադրեցի նրանում, որ ես մարզերի գյուղերի զարգացման մեջ ես պարտք ունեմ տալու։ Եվ դա կրթությունների կրթությունն է, առաջինը կրթություններից մեկն է, որ ես բայդրությամբ Արատի մարզի Արևշատ գյուղում մենք այնտեղ բավականին հետաքրքիր գործեր ենք անում, հաջորդը լինելու է հենց ամիջապես կողքի գյուղը, Աբովյան գյուղը, մենք ունենք Աբովյան քաղաք Կոտայքի մարզում, իսկ սա Աբովյան գյուղն է։ Ու առաջին դիպուկ կետերը դրանք կրթությունն են, որ 30 տարի անհնար է, երբ որ դպրոցում ֆիզկուլտուրա չի լինում։ Ինչու՞, որովհետև դահլիճ չունենք։ Ամառն է մի քիչ լինում ու սա խոսում ենք մենք այն մասին, երբ որ մենք ունենք բանակ եւ աստված մի արած է վաղը ինչ որ մի բան լինի, մենք ազգովի նորից նիկերսներն ենք առնելու, նասկիներն ենք առնելու, գլխարկներն ենք առնելու զինվորների համար, մենք պրոակտիվ, ռեակտիվ վիճակից պետք է փոխվենք պրոակտիվ։ Այսինքն այդ նույն միջոցները մենք նախապես պետք է մղենք, հղենք, որ կարողանանք այդ ամեն ինչը ի սկզբանե ունենալ, ոչ թե ինչ որ խնդիր լինի ու ազգովի կարողանանք այդ հարցը փորձենք լուծել։ Անհետ վերադառնանք դարձել Վլադիվոստոկ, որտեղ ավարտեցիք Դաշնամուրի բաժինը, հա, արևելյան համասարանի, եւ վերադարձակ ընտանյոք հանդերձ, ապստեն 8 թե 9 տարի մնալուց հետո որոշում ընդունվեց ընտանյոք հանդերձ վերադառնալ Հայաստան։ Ինչներ պատճառը։ Իդեպ մի ուղում ընտանյոք հանդերձ չենք վերադարձել, ես եմ անձամ որոշում կայացրել վերադարձել։ Նույնիսկ։ Այո, 4-րդ կուրսում սովորելու ընթացքում հասկացա, որ եթե հիմա երաժշտությունը ավարտեմ, ամենայն հարգանքով շատ-շատ կարող եմ մանկապարտեզում աշխատեմ, որովհետեւ արվեստը ցավոք այդքան չի գնահատվում, կամ էլ ասենք լավագույն տարբերակում կամ Չինաստան կամ Կորեա, բայց քանի որ ես քաղաքացիություն չունեի, այնպես որ այդտեղ չէի կարող գնալ աշխատել։ Ու միանգամից այսպես կտրուկ որոշում կայացրեցի 4-րդ կուրսում կոնսերվատորիան սովորելու, որ պետք է անգլերեն սովորեմ, որովհետև ռուսները լեզուների ուսուցման մեջ մի քիչ այդքան ակտիվ չեն ու ջանք չեն անում։ Ես միանգամից որոշեցի, որ անգլերենը պետք է սովորեմ, 2004 թվականին ընդունվեցի մեկ այլ համալսարան որպես թարգմանչություն արդեն։ Երբ որ ավարտեցի, ասես միանգամից մեկ օրվա ընթացքում ես ընդհանրապես կտրուկ որոշումներ չեմ անում, բայց երկար մտածելուց հետո կարծես թե առաջին հայացքից միգուցե որոշումս կտրուկ լիներ, եւ ծնողներիս ասեցի, որ Հայաստան եմ ուզում գնամ, վերադառնամ, բա ոնց, ինչպես չամուսնացած աղջիկ մենակ գնա Հայաստան, այդ առումով մայրս ու ես վերադառնամ։ Այստեղ քաղաքացիություն կստանաս, գործ կունենաս։ Ահա, ու այնտեղ բավականին լավ գործ ունեի ես, որովհետեւ ես կրկնուսուց էի այնտեղ աշխատում անգլերենի, ու ասենք առավոտից մինչեւ երեկո ես բավականին լավ գումարներ էի աշխատում անգլերենի ուսուցման առումով։ Ու բայց զգացի, որ չէ, ինչ-որ մի բան պետք է անեմ Հայաստանում, ինչ, չգիտեմ, կոնկրետ պլան, ծրագիր չունեմ։ Դա ինչն է, կարոտներ, հոգեպորքում, չեմ կարծում, թե ազուտ ապագայի ճանապարհի հետ կապված, կոնկրետ չգիտեմ այդ պայծրությամբ, որովհետև ի մոտ մի քիչ կյանքում հետաքրքիր բան ալինում, ես ամբողջությամբ պատկերը չեմ տեսնում, բայց մի puzzle-ը տեսնելով հասկանում եմ, որ այս puzzle-ին պետք է հետևեմ, միգուցե դա կապույտ է, հասկանում եմ, լավ, միգուցե կամ սա երկինք է կամ ծով է, բայց ընթացքում հետո հասկանում ես դա կամ ծով է կամ երկինք է, այսինքն ընթացքում չգիտեի ինչ պետք է անեմ, բայց գիտեի հստակ, որ պետք է վերադառնամ, վերադարձա Հայաստան ու այդ չկան անորոշության զգացում, ի վերջո այստեղ դժվարին ժամանակներ էին, գործ գտնելու հետ կապված խնդիրներ կլինեին, չէ՞։ Ես 5 ամիս գրեթե ես աշխատանք չեմ ունեցել ու մաման արդեն ծնողներից կողմից, բա միգուցե չգայինք ընտեղ լիներ, միգուցե գնանք Ջերմուկ, մարտիկ մեզ գիտեն։ Գրպանում դաշնակահարի դիպլոմն է, դուք վերադարձել եք Հայաստան եւ աշխատանք չունեք միասին, ու աշխատանք չունեմ, չէ։ Ու մայրս ասում է, միգուցե գնանք Ջերմուկից սկսենք, որտեղ Ջերմուկում քեզ ճանաչում են, ընտեղ միգուցե մի բան լինի, ասում է, չէ, ես Ջերմուկում այս
ընկերությամբ անելիք չունեմ, ինձ պետք է խոշորը մեծը գրավել։ Եվ հետաքրի է ձայնագրման ստուդիայում ընդունվեցի աշխատելու որպես թարգմանիչ եւ նախագծերի ղեկավար, ու ընթացքում այդպես շարունակվեց, բայց իմ համար բեկումնային էր նաեւ առաջնորդության դպրոցում սովորելը, leadership school-ում սովորելը, որը վստահաբար կարող եմ ասել անգլերեն ասած before and after, այսինքն մինչ եւ հետո, որովհետեւ այն ամաչկոտ Անահիտը, որ կար, որ ամաչում էր դուրս գալ, ամաչում էր անծանոթ մարդկանց մոտենալ, գործ անել, առաջարկ անել կամ ինչ-որ մի բան անել, այդ դպրոց ամբողջությամբ իմ մտածելակերպը փոխեց, որովհետև բազում ծրագրեր մենք ունեինք այնտեղ, որ որպես ապագա առաջնորդներ Հայաստանի գնանք, ասենք մի անծանոթ կազմակերպությունում, ասենք մենք այսինչ ենք, այսինչ նախագիծ ունենք, մենք ձեզ հրավիրում ենք այսինչ իվենթի, այսինչ միջոցառման օրինակի համար։ Դա բավականին համարձակություն էր հաղորդակցման արվեստին։ Ոչ միայն, ամեն ինչին, բանակցելու եւ կազմակերպելու։ Ամեն ինչով, ամեն, այո, նախաձեռնելով, ոնց որ տեսլական ունես, տեսլականը ինչպես կառավարել, եւ բազում դասախոսներ էինք մենք ունեցել։ Ու հետաքրքիր է, դրանից հետո ամեն ինչ արդեն սկսվեց։ Անա, դա ի՞նչն է պակասում այսօրվա մեր երիտասարդներին այդ առումով։ Ինչ է, կոմպլեքսներն են խեղդում այստեղ, նախաձեռնող չեն, թե ամաչկոտ են, այ տեսեք դուք ձեր ճանապարով եւս հա կարող եք նաեւ փաստել եւ ապացուցել։ Ի՞նչն է մեզ այսօր, որ կարևոր է, անհրաժեշտ է, բայց մեր երիտասարդները չունեն։ Մենք մի քիչ ծուլություն ունենք ու արժեհամակարգի տարբերություն ունենք։ Օրինակ, մեկ օրինակ բերեմ ձեզ, գյուղում եմ, քանի օր առաջ պետք է սեղանները քանդենք, որպեսզի այդ սենյակում պետք է վերանորոգում լինի։ Mind Center կազմակերպությունը որոշել է իր ծննդյան օրը այդտեղ անցկացնել ու ամբողջ սենյակը վերանորոգում է։ Հիմա ես այդ պտուտակները պետք է քանդվի, ես տղաներից մեկին եմ խնդրում, որ քանդի, մի քիչ ամաչում ա, որ ինքը դա անի։ Ու ես հիմա համատական կարգով ուզում եմ հասկանամ, Հայաստանի համար եթե ինքը ամաչումը ծնկի գա ու պտուտակ քանդի, լավ, բա ի՞նչ պետք է անենք։ Այսինքն մենք պապզել, բայց արևածաղիկ չրթել չենք ամաչում, հա, բայց պտուտակ քանդելու համար մենք ամաչում ենք։ Բայց Հայաստանից դուրս կանային այդ գործը։ Շատ արագ կանային։ Շատ արագ կանեին, որովհետև նախընտեղ ոչ մեկը չի տեսնում, որովհետև այնտեղ ընդունված է այդպեսի մի բան անել։ Ասեմ ավելին, երբ որ ուզում էինք մենք Աբովյանի դահլիճը վերանորոգելու այդ ընթացքի բանակցությունների մեջ էի, ուղղակի չնշեմ, դեսպաններից մեկին էի մտածել այդ հարցը, որ կարողանանք ֆինանսավորումով ապահովվի, ասեց այս պայդրությամբ ֆինանս չունենք, բայց ես իմ ընտանիքով կգամ եւ պատերը կքերեմ ու կներկեմ։ Ու ես համատական կարգով մտածում ասում եմ, լավ, առանց մեղադրելու, ես մեղադրելու պահով չի, իմ ուղղակի համատում եմ ինքս, ուզում հասկանամ, տեսնեմ մեր նախարար կլինի, ով կլինի, ով կցանկանա որ գա գյուղում իր ընտանիքով պատքերի ներքի ծնկի գա, կամ ես վերջերս ասենք holiday in republic square Երևանի այդ հյուրանոցը որ կա, ես տնօրինությունով հանդերձ, տնօրինը գերմանացի եկելա պապիկ ընկելա մեր երաշտական դպրոցի պատերը ներկումա։ Հասկանում եք, մենք նաև կառուցելը ոչ թե միայն վերևում կանգնել ու փառավորվելու են կարմիր ժապավենը կտրելն է, այլ կառուցել հենց ի սկզբան են բանվորի շորի մեջ լինելն է, բանվորի շորը հակնելն է, այդ ամեն ինչը զգալն է։ Տեսեք, ասացիք, ծուլություն կա երիտասարդների մեջ, բայց բոլորը ունեն շատ մեծ պլաններ, բոլորն ուզում են մի անգամից դառնալ ղեկավար, հա, պաշտոններ զբաղեցնել, չգիտեմ, ինչպես ասում են, մեզ մոտ օրական արտանանում է 2.5 միլիոն նախարար, տնօրեն եւ վարչապետ։ Բոլորն ուզում են ղեկավար, բայց արդեն ստորին օղակներ զբաղացնելը, աշխատելը, սկսել ներքևից աստիճանար, աստիճան բարձրանալ, կարծես թե չեն ցանկանում։ Այո։ Ջոն Մաքսվելը շատ գեղեցիկ մի հատ արտահայտություն ունի, ես շատ եմ ինքը իմ e-mentor, այսինքն իմ էլեկտրոնային mentor-ն է, online mentor-ն է, գեղեցիկ մի հատ արտահայտություն ունի անգլերենով, ասում today hero tomorrow zero։ Այսինքն այսօր որ մարդիկ ցանկանում են երիտասարդներ կլինեն, ով կլինեն, որ միանգամից հերոս դառնան, երբ որ ինքը հիմք չունի, անցած ճանապարհ չունի, սկզբից եկած ճանապարհ չունի, ինքը վաղը ինչ որ մի բան լինի, ինքը զրոյա լինելու, զրոյա լինելու։ Նույնն էլ ասենք, պատկերացրեք, դուք ամեն օր կցանկանաք պամիդորով լոլիկով ծվածեղ ուտեք, ամեն օր, ինքը շատ հեշտ է, միանգամից նա, բայց պատկերացրեք լազանյան, որը երկարաժամկետ էս պատրաստում, ինչքան լավ համեղ սոուս է, չէ՞, այսինքն ինչը որ երկար է լինում, դա ավելի երկարաժամկետ է լինում։ Այսինքն ջանք պիտի թափել այստեղ։ Իհարկե ջանք, իհարկե ջանք, դա լինի ընտանիք, դա լինի աշխատանք, դա լինի հաջողություն, դա որոշակի գործողությունների ընթացք է։ Նույնն էլ ես ուղղակի թեման ձեր հաջողության նոտա է, ես ուղղակի մեյ ասել, որ հաջողության նոտա չկա, կա 7 նոտա, դու այդ նոտաներով ստեղծում ես քո երաշխտությունը։ Ինչ որ հաջող բան չկա, որ սկուտերի նման Անահիտին դրվում է X-ին չի դրվում, ոչ, այդ ամեն ինչը ջանք է, այդ ամեն ինչը անքուն գիշերներ է, այդ ամեն ինչը երկար աղոթքներ է։ Իսկ ձեր պարագայը որպես այդպեսին բանաձև
հաջողության հասնելու գոյություն չունի։ Չէ, բանաձևը հետ, եթե ուզում եք բանաձև, բանաձևը հետ, այո, եթե վերացենք բանաձևի, շարունակական աշխատել, հետևել, նաև դրա վրա իհարկե սեր, որովհետև եթե չսիրես, դա լինի մարդկային ռեսուրսներ, դա լինի աշխատանք, դա լինի գյուղերի նվիրվածությունը, սերը եթե չլինի, գայթակղությունը շատ մեծ է, որ հենց այս պահին փոշմանես, այդպես ասենք, հա, միանգամից ամբողջությամբ թեման փակես ու ոչինչ չշարունակես անել։ Որովհետև երբ որ իրավիճակից զատում ես անձնավորությանը, դու այդ իրավիճակը պետք է լուծես, այլ ոչ թե անձին, անձի վրա գնաս։ Իհարկե, դա ջանք։ Ջանք թափվեց նաև այն առումով, երբ այդ 5 ամիս այստեղ ասացիք աշխատանք չունեիք, ապաստրեն 5 ամիս անց, երբ արդեն գտաք ձեր տեղ աշխատաշուկայում այստեղ, գալի էր ասել, որ եկավ այն պահ, երբ դուք ձեզ ներդաշնակ զգացիք եւ գալի ասել վերադառնալը Հայաստան արդարացվեց եւ դուք ներդաշնակ եք բավարարված։ Մի քանի տարի, երբ որ այդ կազմակերպությունը արդեն փակվեց, ես այդ ժամանակ հասկացա, որ լավ, բա հիմա ինչ պետք է անեմ։ Հիմա ես կարծես թե իմ անգլերենը, որ նախկինում անգլերեն գիտի, հիմա դե անգլերեն գիտի, դա մինիմալ պահանջեր, որ պետք է ունենաս։ Այդ ժամանակ էր, որ հենց առաջնորդության դպրոցը անցա ու նաև հնարավորություն ունեցա Հարավային Աֆրիկայում լինել առաջնորդության դասերին։ Իհարկե դրանից հետո հասկացա, որ ճկունություն է պետք ամեն կերպ ունենալ, այսինքն եթե ես դաշնակահար եմ, հիմա այս պահի դրությամբ չի ստացվում աշխատանքը կամ, չգիտեմ, միգուցե սիրտս դրա մեջ չի, լավ, ճկունություն ցուցաբերել ու ինչ-որ մի բան այլ բան սովորել, դա եղավ անգլերենի թարգմանչությունը։ Հիմա եկա Հայաստանում, դա կիրառեցի, հասկացա, լավ, հիմա անգլերենը այդքան էլ բան չի կիրառելի, չի, ուրիշ էլ ինչ կարելի է անել։ Անցա առաջնորդության դպրոց։ Առաջնորդության դպրոցի ընթացքում, քանի որ այնտեղ մեր ուսանողները միասին որ սովորում էինք, մեկը, ասենք, տնտեսագիտական կրթություն ուներ, ամենապարզը իմ կրթությունն էր, ասենք, բիզնես ոլորտի ապագա առաջնորդեր են հավաքվել ու ես, ասենք, դաշնակահար, ասենք, իրենից կարծես թե բան չէր ներկայացնում, ես ոչինչ չունեի տալու, ես ընդհակառակը, ես ուզում էի անթաց սպունգի նման ստանալ, բայց հետաքրքիր է, որ այդ ժամանակահատվածում հենց Սամվելը Մովսիսյան, որ առաջնորդության դպրոցի տնօրենն է, քաջալերեց, որ կազմակերպեմ հայ-չինական բիզնես ֆորում, որտեղ հրավիրվեցին չինացի բիզնես, Հայաստանում չինացի բիզնեսմեններ եւ նաեւ այդ ժամանակ արտաքին գործերի փոխնախարարներ Հարությունյանը ու մի քանի լուրջ խոսնակներ, որոնց թվում էր նաև իմ այդ ժամանակվա ապագա տնորենը, որը ներկայացնում էր չինական կազմակերպությունում, եւ այդ ամեն ինչը, որ կազմակերպել էին, ինքը գնացել էր իրար հետ խոսել էին, քննարկել էին ու ինձ հրավիրեց, որպես իրենց կազմակերպությունում այդ ժամանակ 150 աշխատող ունեին, որպես այդտեղ աշխատեմ մարդկային ռեսուրսների կառավարիչ, HR, այսպես ասած անգլերեն human resource։ Ինձ ասաց, ես ուզում եմ, որ դու HR լինես, ես անկեղծացա ասեցի, ես չգիտեմ դա ինչա։ Ասպարեզը մի կողմ, ես չգիտեմ դա ինչա, ինչի հետ են ուտում։ Ասեցի, ինչպես գիտեք, ես եթե իմ կրթությունը նայեմ եք, ես HR չեմ, մարդկային ռեսուրսների կառավարիչ չեմ։ Ասաց, այն ինչ որ դու կազմակերպել ես հայ-չինական բիզնես ֆորումի շրջանակներում, ինձ համար բավարար էր հասկանալու, թե իր բարերն եմ օգտագործում, թե ինչ կալիբրի մարդ ես դու, ու հետաքրքիր է, ես այդ մարտահրավեր ընդունեցի։ Բայց այդ մարտահրավերը բավականին դժվարությունով անցա, որովհետև ես գրեթե ամեն շաբաթ հրավիրում էի այդ ոլորտի լուրջ առույց մասնագետներին, հրավիրում էի նախաճաշի, բիզնես նախաճաշի, ու պատկերացրեք, ասենց դիրք ես ընդունում, որ դու ինչ-որ մեկն ես, բայց չես։ Բայց հետաքրքիր էր, որ իրենց խոսելու ընթացքում ես բավականին մտքեր էի հավաքում, եւ ես դրանում դրել եմ նախաճաշ առույցների հետ, որ շարունակաբար մասնագետներին, ոլորտի մասնագետների հետ հանդիպելով ես իրանցից մի բան էի սովորում, մի բան էի քաղում, գալիս էի սկսում է արդեն փնտրել, գտնել, զննել, դրան միացնել հայկական քթածակը, այսպես ասած, ու հետաքրքիրը, որ դա ինձ համար շատ դրան չնայեցի որպես մարտահրավեր ու անլուծելի, նայեցի խնդիր, որ պետք է լուծել։ Անհետ, այսինքն այ կարևոր որոշում կայացնելուց առաջ ես հասկացա, որ ձեր պարագայում շատ խորանալ, երկար բարակ չափել, հա, ձևել, չարժեր, պարզապես պետք է խիզախել եւ չափել պետք է խիզախել եւ քան անել, հա, չափել պետք է, որտեւ անիմաստ կլինի, ասենք, այսինքն ինչ-որ ոգևորված, այսինքն ինչ-որ բան անել ու տակը հաշվարկ չանել, բայց այն որ կտորը պետք է կտրես, այսինքն լավ կտրի, եթե որոշում տալ կայացրես, մի վախեցի, կտրեմ, չկտրեմ, կտրեմ, չկտրեմ, չափել, քայլ անել, բայց խոստումը, որ անպայման ես ինքնակրթվեմ եւ ուսումնասիրեմ ասպարեզ, այո, որպեսզի անպայման լինի հիմք, անպայման,
Անպայման, այսինքն վարթագույն թյուրք արծիք չստեղծի։ Չէ, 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 վարթագույն ակնոցները հանում ենք իրականություն, բայց տեսլական ունենալով, որ մեր բռնած գործը ցախողում չի ունենալու։ Ի վերջո, եթե դուք ձեզ չարթարացնեիք, շատ արագ, հա, մի քանի ամիս անց կարող էին ձեզ հրաժեշտ տալ։ Նույն այն անձը, ով ձեզ այդ աշխատանք առաջարկեց։ Ի դեպ, մենք 150 էինք սկզբում, հետո մենք գրեթե 250, այսինքն իմ աշխատելու ժամանակահատվածում 250 աշխատող դարձանք։ Այսինքն, ցա խոսում այն մասին, առանց հպարտանալու, այսինքն ցա խոսում այն մասին, որ շարունակական ջանք էր, ջանք էի ես ինքս իմ վրա, ընդհանուր շրջապատից ինֆորմացիա վերցնելով, հավաքելով։ Ամենագլխավորը, որ նախաճաշ առուզների հետ ես դեռ միջև հիմա շարունակում եմ։ Հաջողության նոտան է հանրային ռադիոյի ուղիղ եթերում, իմ այսօրվա զրուցակից Անահիտ Գևորքյանն է, Անահիտ, երաշխությունից կարծես խոսեցինք, դաշնակահարու էսպես, հա, կարիերայից, ուսանողական տարիներից, լեզուների աշխարհից էլ կարծես քիչ թե շատ խոսեցինք, այ ռադիոլսոնները հասկացան, որ դուք ուսումնատեն չեք այդ առումով եւ սիրում եք բացահայտել նոր հորիզոններ լեզվի առումով, դա լինի չինարեն, թե կորեերեն, դե անգլերենի մասին բնականաբար խոսք չկա եւ այն էլ համաժամանակյա հարկմանություններ է կանում, ինչը շատ կարևոր է, մարդկային ռեսուրսների մուտքը եւս հասկացանք HR ոլորտ, իսկ այ հասարակական գործնայությունը, որը բավականաչափ դες մոտ ես տեսնում մեծ տեղ է զբաղեցնում, դա եւ այցեր ծերանոց ես տեսնում եմ եւ բարեգործությունները, նաեւ շատ մեծ հետ կթողել 44 օրյա պատերազմի ժամանակահատվածը, ձեր կենսագրական տեսնում այ զինվորական ժիլետների կարման այսպես պրոցեսի մասնակից, որպես ես խնդրեմ այ նաև այս մասին եւս հասկանանք, երբ կտրուկ որոշում կայացրեցիք երաշխիությունից անցում դեպի լեզուների աշխարհ, ինչպիսին էր այս առումով ձեր որոշումը զբաղվել հասարակական գործունեությամբ, լինել կամավոր։ Սա ամեն մարդու բան չէ եւ այստեղ խոսում է եւ խառնվածք եւ տեսակը մարդու, գուցե սա խոսում է ձեզ մոտ այն մասին, որ դուք անվերջ բանտարտուկների մեջ եք եղել, սա եւս հերթական փորձությունն է եղել, ես ճիշտ հասկացա, թե որոշումը գիտակցված էր։ Որոշումը գիտակցված էր, ի սկզբանե կազմակերպություններում աշխատելուց սոցիալական պատասխանատվությունը դա կարևոր է, որ յուրաքանչյուր կազմակերպություն ունենա, որ ոչ միայն բիզնեսի մասին լինի, այլ նաեւ հասարակությանը տալու, եւ այդ շրջանակներում շարունակաբար ծերանոցների այցը, մանկատների այցը այդ ժամանակահատվածում են կարել, եւ իհարկե ոչ այդքան հաճախ, ինչքան ես ցանկանայի, բայց պատերազմից առաջ հետաքրքիր էր, որ իհարկե COVID-ը ճակերտների մեջ օգնեց, որ որոշում կայացնեմ գյուղում հող գնել, որպեսզի տուն կառուցեմ այդտեղ, եւ փնտրտուքի արդյունքում այնպես ստացվեց, Արարատի մարզի Արևշատ գյուղում հող գնեցի պատերազմից մեկ շաբաթ առաջ։ Նույնիսկ անկախության օրն էլ Քիրսի գագաթին, Արցախի ամենաբարձր գագաթին նշեցինք անկախության օրը, եւ նաեւ ընկերներով որոշեցինք, որ մեկ տարի անց իմ կառուցած տանն ենք հանդիպելու։ Իհարկե մեկ շաբաթ անց եղավ այն, ինչ որ եղավ, պատերազմը սկսվեց, ու դրանից հետո ես հասկացա, անմիջապես այս պատերազմից հետո հասկացա, որ ես ինչ որ բան ունեմ սխալ, այսինքն պարտք ունեմ անելիք, եւ այն վրեժը, որ այդ ամեն ինչը ստացվեց, ինչու ստացվեց, այդ ինչունների այդ ամբողջ սիմֆոնիան իմ մոտ կարծես թե գործի փոխվեց, ստատուս գրելու փոխարեն կամ ինչ որ նյարդային այդ վիճակների փոխարեն ես հասկացա, որ պետք է ուղղակի գործել։ Ինչպես, էլի նորից չգիտեմ։ Գնացի գյուղապետին, հանդիպեցի Արևշատի այդ ժամանակ պարոն Պողոսյաններ գյուղապետը, ասացի, որ ես եկել եմ ես գյուղում հող եմ առել, ուղղակի չգիտեմ ինչ, բայց ուզում եմ գյուղում երաշտական դպրոցը աիցելել, միջնակարգ դպրոցը աիցելել, ինչ ծրագիր ունեմ, ոչ մի ծրագիր չունեմ, բայց ուղղակի ուզում եմ աիցելեմ, ու ի սկզբանե կխնդրեմ, որ ինձ չընկալեք որպես ինչ որ բարերար կամ գումար ունեցող, որտեվ եթե ինքս գումար ունենամ, միջև հիմա տունս կկառուցեի գոնե։ Կամ գովազդի PR-ի համար չես։ Հա, կամ PR-ի համար չեմ անում։ Ու այդ օրը գնացինք, այնպես էր, որ միջնակարգ դպրոցում հանդիպեցինք, հետո հաջորդ օրը պետք է հանդիպեինք երաշտական դպրոցում Արևշատի, ի դեպ 8 գյուղերի աշակերտներ են այդ դպրոցում սովորում, ու այդ օրն էլ անձրևային օր էր, բարձրանում ենք երկրորդ հարկ մինչ դպրոցի տնօրենին հանդիպելը, աջ կողմի վրա գտնվում է դահլիճը, ուզեցի մի պասնտ մտնեմ այդ դահլիճի վեհությունը, 16 տարի դաշնակահար եմ եղել, գուցե այդ մի հատ պետ պահա հիշեմ, որ բացեցի, տեսա, որ տանիքից սև գեղեցիկ այդ ռոյալի վրա անձրևաջրերն են կաթում, իմ համար չգիտեմ ինչ եղավ, ես հանգիստ էմոցիոնալ մարդ լինելով հանդերձ, ասենք այսպես ամբողջ ներաշխարհը սխառնվեց իրար, այսինքն մենք միթե հնարավորություն չունենք այնպես չանենք, որ այս ռոյալի վրա ջուր չկաթա։ Ու ասեցի, լավ, ես գումար չունեմ, բայց մինիմում գոնե ձայն ունեմ, կարող եմ բարձրացնել այդ մասին ընկերներիս, network-ից մեջ, ցանցի մեջ ինչ-որ մի բան անելու, ու որոշեցինք, որ աշակերտները մի փոքրիկ համերգ կանեն, ես ուղիղ եթեր կմտնեմ իմ համացանցով Facebook-ով, եւ մեկից մեկ մի անգամից կհավաքվեն։ Գումարը կհավաքվի, մենք կարողանանք այս դահլիճը վերանորոգել, բայց
Գիտեք, ճանապարհ այդքան հեշտ չի լինում, իբրև մի բանը որոշեց։ Ես ասում եմ, միթե դա այդքան հեշտ չէ։ Չէ, չէ, շատ հեշտ։ Լավ մտնել եւ հավաքել։ Հա, հեշտ, հեշտ չէր, բայց հետաքրքիրը սկսվեց անկում գիշերների եւ խառը գիշերների ժամանակահատվածը, որովհետեւ մեղադրելու, ինքս ինձ մեղադրելու, որովհետեւ ինքս ինձ ասում է Անահիտ, միթե պարապ էիր մնացել, որ գլուխդ ավել ինչ որ լրացուցիչ գլխացավանքի մեջ դրեցիր։ Հավաքվում է ընդհանրապես շատ քիչ գումար, ժամանակահատվածն էլ դեդլայնը դրել ենք, որ պետք է մայիսի վերջ այնտեղ տարեկան հաշվիտու համերգը ունենանք, մեր համերգը պետք է լինի, ժապավեն պետք է կտրենք, բայց գումարը չի հավաքվում, ժամանակահատվածն էլ գնում է։ Որոշեցինք Armenia TV-ում հանդիպել, այստեղ հանդիպել, ուղիղ եթեր կլինի, սփյուրքը կօգնի, գումար չի հավաքվում։ Ու որոշեցի, որ չնայած որ գումար չունենք, անում ենք մի հատ հավատքի քայլ, սկսում ենք աշխատանքները։ Գիտեք, իմ համար բավականաչափ դժվար է, երբ որ դու ինքդ մենակով ես ինչ-որ մի ձախողում անում կամ սխալ որոշում անում, դու ինքդ քո սենյակում քո ձախողումը կվայելես ճակերտների մեջ, բայց երբ որ գյուղի թիմին ես քաջալերում մտնել այդ շարժման մեջ, ու բացի դա էլ երբ որ գյուղերում այդքան էլ ոգևորվածությամբ չէ ներողություն ոգևորվածության չէր մարդիկ ընդունում ձախողման փաստը, հա, այդ մտածելակերպը չունեն, որ հա ձախողվեցի, բան սովորեցի սրանից, չէ, ձախողվել ես, ուրեմն դու ձախողակես, ուրեմն պարտվեցիր, ու մի հատ էլ թիմին հետևից ես քաշել, դա բավականաչափ մեծ դժվարություն էր, ու նույնիսկ քանդելը գետինը պետք է առաջինը քայլել, դեպի որ մանդրահատակը պետք է քանդեինք, նույնիսկ որ արդեն ուզում էինք քանդեինք, դպրոցի տնորենն ասեց շատ հարգելով ու սիրելով հանդերձ, բայց նաև մտավախություն ունի, որ բա որ չլինի այս աղջիկներ հիմա եկել ասեն ինչ-որ մի բան ուզում անի, բա որ հիասթափի ու գնա, գոնե գետին ունենք, հատակ ունենք, որ գոնե մի քանի մանրահատակներ կա դրանց վրա կարող են կանգնել, իսկ հիմա ինչ ենք անում, ոչի բան չունենք։ Ասեց Անահիտ ջան, բա որ չլինի, ինչ ենք անելու։ Ասեցի չէ, կլինի։ Ու ինքս իմ մտքի մեջ ինքս ինձ ասեցի, բա որ չլինի։ Ու փառք Աստծո, Աստծո ողորմությունով գումարը հավաքվեց, ու մայիսի 1-ին Ամերիկայից մեկերացին բարի մարդիկ, այո, եւ հավաքվեց այդ գումարը, կարողացանք ամբողջությամբ անել, ու ես այդ ժամանակ հասկացա, որ ես փոքր եմ երազել։ Անցյանք երաշտական դպրոցում 40 տարի զուգարան չկա, չի եղել։ Ասենք պատկերացրեք, 8 գյուղի աշակերտները այդտեղ գալիս են դասընթացի ու զուգարան չկա։ Ու նույնիսկ մի հատ դեպք էս, որ լսեցի, որ աշակերտներից մեկը դասի ժամանակ ամաչել էր ուսուցչին ասել, որ կարող եմ գնալ տուն գալ, ու չէր կարող ամաչել էր ասել, ու կներեք, չէր կարողացել պահել այդ բնական կարիքը, ու ձմերվակես գնացել էր տուն մրսել էր։ Ասենք ինձ համար սա անընդունելի էր, ու ես հասկացա, որ ոչ թե ես պետք է պահանջեմ ինչ-որ մի բան, սա իմ ամոթն է, ու ես այս ամոթը պետք է լուծեմ։ Միասնաբար միահամուր պետք է մուծենք։ Տեսանյութը դրեցինք, ու քանի որ մենք արդեն հացի գործընթաց ունեինք, դահլիճի վերանորոգման գեղեցիկ պատմություն ունեինք, մարդիկ միանգամից արձագանքեցին։ Մենք հիմա վստահաբար ասում ենք, որ Արիշատի դպրոցում ունենք գեղեցիկ, մաքուր, լուսավոր, 40 տարին փակել ենք, ինչու չի եղել, ինչ չի եղել, ով չի արել, դա մի կողմ ենք դնում, դա մեր գործը չի։ Մենք հիմա ունենք գեղեցիկ սուքարան, որ երեխաները առանց մտածելու, որ կարիք ունեն ու չեն մտածում, գնանք տուն, պահենք թե չպահենք, կներեք, որ սենց եմ ասում։ Ու հիմա մի հատ այլ գեղեցիկ պատմություն ունենք, որ մնաց դասարանները, այսինքն դահլիճը վերանորոգել ենք, զուգարանը վերանորոգել ենք, մի կին Ամերիկայից ինձ հետ է կապ է հաստատում եւ ասում է, որ տղան է մահացել եւ հյուրերը, այդ մասնակիցները, ովքեր որ պետք է գային, ծաղիկներ առնելու փոխարեն գումարն են ուղարկել իրեն եւ իր ամոթ հավաքվել է $1,500, ու իմ մասին լսել է այդ կինը, որոշում է կայացրել, որ ոչ թե ինչ-որ մի հատ հուշ պուլպուլակ կառուցի Ամերիկայում, որ կհիշեն իր տղային եւ այլ եւ այլը, ասում եմ, մի քանի տարի հետո տղայս չեն հիշել, ոչ էլ այդ պուլպուլակի մասին են հիշել, ու ավելի լավ է այս գումարն ուղարկեմ Հայաստան։ Ու $1,500 ուղարկեց Հայաստան, մենք կարողացանք 6 դասասենյակները ամբողջությամբ վերանորոգել, ու ասեմ ավելին, երբ որ ուսուցիչներն ասում են, այնքան հավես ու տաք է այստեղ, որ չենք ուզում տուն գնանք, ուզում ենք անթաց տեղ աշխատենք, աշխատենք, աշխատենք։ Իսկ հիմա մենք արդեն մյուս 6 դասասենյակների վերանորոգման ընթացքի մեջ ենք։ Պրոցեսը ընթացքի մեջ է, դոմինո էֆեկտի նման։ Ընթաց, այո, ընթացքի մեջ է։ Իհարկե նշեմ, իհարկե այնտեղ նշեցինք, որ ես հիմնական աշխատանք ունեմ, սա իմ ոնց որ ասած սրտի կանչն է, եւ ոչ թե իրավիճակային փնտրթուք էր սա, սա ուղղակի, եթե ես ուզում եմ փոփոխություն լինի իմ երկրում, ես պետք է լինեմ այդ փոփոխություններից մեկ, այլ ոչ թե ակնկալեմ ամենայն հարգանքով կառավարություն, ղեկավարություն, ով որ լինի, որովհետեւ հաստատ ղեկավարությունը ու կառավարությունը չի կարողանալու ամեն գյուղի դարպասի, ամեն բնակչի դարպասի մոտ ասի, գիտես, աղբտ մի թափի, գիտես, դե մի հատ ծարտ ընկի, գիտես, էս ամեն ինչը հետևի, գիտես, քո դպրոցին ուշադիր եղի, անհնար է, սա մեր գիտակցությունը պետք է լինի։ Ես կարծում եմ ձեր այսօր վաճառության նոտան եւ ձեր խոսքերը անպայման իրենց էֆեկտը եւս կունենան մեր լսարանում, որովհետեւ ժամանակները իսկապես հիմա շատ բարդ են եւ բախտորոշ մեր երկրի համար, եւ յուրաքանչյուր
Ինքս պիտի գիտակցի իր տեղում արդյոք ամուր կանգնած է իր աշխատատեղում եւ արդյոք իր գործը լավ է կատարում թե ոչ։ Որտեւ երբ մենք հա ամեն մեկս կգիտակցենք դա եւ մեր աշխատանքը նորմալ կկատարենք եւ նախատեսվածից մի քանի անգամ ավել շատ կաշխատենք, նաեւ կփորձենք ինքնազարգացման գնալ, այդ ժամանակ բոլորս միահամուռ կփորձենք արդեն ակնկալել արդյունք։ Այո։ Ես ուզում եմ դες իսկապես մաղթել ուժ ու երանգ շատ ավելի, որովհետև այն գործը, որ դուք արդեն սկսել եք, թող հաջողությամբ սակվի եւ թող այդ էֆեկտը, հա, այդ դոմինոյի էֆեկտը տարածվի այլ դպրոցների, նաեւ թող այլ բարի մարդիկ միանան եւ իրենց օգնության ձեռքը։ Մեկնեն մենք շատ բաների չխոսեցինք, իհարկե, նաեւ ես տեսնում շատ հետաքրքիր հետաքրքրությունների ցանկ ունեք այստեղ, սարագնացություն, լող գրքեր, կար ու ձև, մեքենա վարել, խոհանոց, ծառուցակի մշակում։ Իմ արջև նստած է մի մարդ, ում հետ դժվարանում ես, հա, մեկ ուղությամբ զրուցել, քանի որ թեմաները բազմազան են։ Ես այսպես հարցը ձևակերպեմ, գուցե վերջին հարցը, ուր է տանում այս ճանապարհը, որտեղ կա եւ կամավորություն, հասարակական գործունեություն եւ HR-ն է եւ լեզուները, երաշխիքը կա թե չկա արդեն։ Երաշխիքը կա, որովհետեւ միշտ չէ, չեմ հասցնում լավ պատրաստվել։ Թեև դաշնակարի ձեռքերը պիտի միշտ մարզավիճակում լինեն։ Այո, այո, ցավոք փակվել են մատերես։ Մի քիչ բայց հարցի չի, կա թե չկա երաշխիքը։ Ուր է տանում այս ճանապարհը եւ այս ճանապարհի ամենաթերյողակը ո՞րն է մինչ այս պահը։ Ճանապարհը տանում է գյուղ, դրա համար էլ այդ նախաձեռնությունն են կարել, արի գյուղ, գյուղում կյանք կա, որովհետև COVID-ը մեզ հասկացրեց, որ որտեղ էլ որ լինենք, մենք կարող ենք աշխատանք ունենալ, աշխատանք գտնել։ Մեզ համար հարկավոր է գյուղերի համաչափ զարգացում, որ ոչ թե բոլորը ցանկանան գալ Երևան, Երևանում աշխատանք գտնել, այլ հենց գյուղացին ինքը երազի, իր գյուղում մնա, իր գյուղում հենց ստեղծի ինչ-որ մի բան։ Ճանապարհները տանում են գյուղ, եւ այդ արդյունքում աստված առաջ մտածում եմ այնտեղ արդեն ես տուն կառուցելու, ես բոլորը այդ հասարակական բաները վերջացնեմ, տուն կառուցելուց հարցը անեմ, որովհետև օնլայն աշխատանքի արդյունքում գյուղից էլ կարելի աշխատել եւ գյուղում լինելով ավելի ես հասկանում գյուղի խնդիրների մասին, որովհետև հետաքրքիրն այն է, որ ես մտածեցի պայտակ արշավի երաշտական դպրոցը վերանորոգեցինք, վերջ արդեն ամեն ինչ լավ, նկարները դրեցինք, վերջակետ կդնենք, բայց ստորակետ եղավ, որովհետև Աբովյանի գյուղի ֆիզկուլտուրայի դասատուն, երբ որ ինձ հետ կապ հաստատեց, որ 30 տարի ենտեղ ֆիզկուլտուրան նորմալ չի լինում ու իրեն մնացել է 2 տարի թոշակի անցնելու, ու նա դիմում է ինձ ոչ թե 2 տարի լավ պայմաններում աշխատելու համար, այլ գոնե այդ 2 տարվա ընթացքում իր հնարավորությունները կարողանա օգտագործի, շանսը օգտագործի, որ կարողանանք միահամուռ կերպով ինչ-որ մի բան անենք։ Հիմա այս պայդրությամբ մենք զբաղված ենք բանակցային ընթացքի մեջ, որ կարողանանք Աբովյան գյուղի սպորտ դահլիճի վերանորոգումը վերջացնենք։ Իդեպ խոշոր շինանյութի խանութների տնօրեններից մեկը, որ հրավիրել է գյուղ, իր վրա վերցրեց հատակի ծախսը։ Այսինքն այս պայդրությամբ մենք մենում կարողանանք ֆանդրեյզ անենք, գումար հավաքենք պատերի համար, որպիսի իմ բանակի զինվորը դպրոցի առաջին դասանից ինքը լավ մարզական վիճակում լինի։ Ուսամ կլսեն մեզ հիմա, բարի մարդիկ, եթե կապվեն ձեզ հետ, Անահիտ, այս դեպքում ահի մի ռադիո լսիխի մոտ հարց կառաջանա, իսկ ուր մնաց այդ տրենդային աշխատանքը HR բաժնի ղեկավար միջազգային կազմակերպությունում։ Ահա շարունակում է դեռ, ես հիմա այս պայդրությամբ եթերից հետո ամիջապես հետո ես շտապելու եմ գնամ իմ աշխատասենյակ, որտեղ բնակություն հաստատեք գյուղը։ Դա խնդիր չի, դա խնդիր չի, որովհետև այնտեղ էլ կարող են գործ ստեղծել, այնտեղ էլ լինել HR, դա խնդիր չի, հիմա այս պայդրությամբ ասեմ ավելին, իմ կա տարբեր ուղություններով աշխատում, հիմա 15 աշխատատեղ ենք ստեղծել մեր կազմակերպությունում, data scientist, այդ մասնագետների համար, այդպես ասեմ, մեքենայական ուսուցման machine learning-ի աշխատողներ են մեզ հարկավոր, Java աշխատողներ են հարկավոր, անգլերեն իմացության, որպեսզի կարողանան։ Դա էլ ասում են աշխատատեղ չկա։ Այո, կա, կա, հենց էտա, որովհետև մենք պետք է ինքներս մեզ ինքնակրթությամբ, ասենք անգլերենը սովորեք, այդ IT-ին սովորեք, աշխատատեղ լիքը կա։ Գեցեք, Անահիտ, ես խոսքեր չունեմ, իհարկե հուսամ հաջորդ անգամ մեկ ավելի բազմազան կզրուցենք այլ ավելի տարբեր թեմաներից։ Հաջողություններ եմ ուզում մաղթել ձեզ, շնորհակալ եմ եւս մեկ անգամ։ Հաջողության նոտաները ուղիղ եթերում, դես հետ Տիգրան Հարությունյաններ կհանդիպենք։